Και Ράμα Μαράτ, Νόριτς, Αργέλη Ζωγόγουρτ. Մի քանի հաղորդման վրա վրա մենք անդառնում ենք եւ արդեն ոյորտ անգամը ես հայտարարում եմ ովքեր որ դուժել են Կերամա Մարացի կազմակերպության ընկերության սեփականատերերի գործունեությունից դիմել հանրային ձայն։ Մի քանիսը դիմել է, մի քանիսին էլ գտել է հանրային ձայնը։ Հիմա ես ուզում եմ ներկայացնել մի երկու դեպք եւս։ Ուրեմն Հայրապետ Կարապետյան, Կերամա Մարացի համասեփականատերներից մեկը։ Ֆենոմենալ ինչ հա արել սրան մոտ գալի իր ընկերը եւ խնդրում է որպեսզի իր աղջկան որպես թարգմանչուհի ընդունի աշխատանքի Կերամա Մարացիում հայրապետ Կարապետյանը տեղավորում է եւ ընդամենը մեկ ամիս հետո այդ աղջկան անելի կուկուլալայ մախատարակություն մեծեցու ջարդ մեր սեռական սկանդալ այսինքն մյուսը իջևանցի արա Ացականը քոլեցի։ Որոշել է Կերամա Մարացի հետ իրականացնել համատեղ բիզնես գործունեություն չոր փայտի հետ կապված, այսինքն պետ մշակեն տան պարսիկներին։ Բանը գումարը ուզում ինչ ա ուզում 22 ամիս, ոչմ ժամանակ են տալի ես ինչ են անում, այդքան չեք բանը մանրացել, բան պարսիկների հետ բան բիզնես պարսիկները գալիս են տենում ինչ որ փայտի որակը քոլի լավ չորացած չլում, չգիտեմ, չեն հավանում, չեն դեկալը։ Ինչ է տեղի ունենում։ Այս երկու Հայրապետ Կարապետյանը եւ Ենքան են ծեցը իջևանցի արա ացականը քոլեցի, որ վերջինը ստանում է ինսուլտ։ Ես հիմա դիմում եմ այդ իջևանցի արային։ Եղբայր, մենք պատրաստ ենք, այսինքն մեր փաստաբանական գրասենյակը, ես, Արտա Գալստյանը, պատրաստ ենք պաշտպանելու եւ քրական պատասխանատվության ենթարկելու քեզ ծեցած ընդամենը բարի եղի ունեցի տղամարդկություն եւ արի ներկայացի Երևան գայի Բողոտա 2 եւ դուր հաղորդում ինչա տեղ ունեցել քո հետ